Իսկ դուք որտեղից եք? Մենք Հադրութից։ Ահա, ո՞նց եք հայտնվել ստեղ։ 2020 թվականին, երբ որ պատերազմը սկսեց, մենք ընտանիքով երբ որ տեսանք, որ պատերազմ է, մի շաբաթ մնացինք եւ նոր դուրս եկանք, հասկացանք, որ չեն կարող արդեն դիմանալ, ճշնամին արդեն հարցակվում է, մենք եկանք Երևան։ Լավ, շնորհակալություն։ Անունը դել կասես մեզ։ Արման։ Արման, քանի տարեկան ես Արման։ 11 տարեկան։ Պահանջում ենք, որ Լաչինի անցակետը բացեն եւ մեր հասակակիցները իրենց եւ մեր հասակակիցների իրավունքները ետ բերեն։ Այո, ունենք ընկերներ, քույրեր, տատիկներ։ Այո։ Լավ, ես նկատում եմ ստեղ ինչ որ ուրիշ նկար, այս ինչ նկար, կպատմես ապերիկ։ Այս նկարում այս տղան հիշում է իր տունը, որ ինքը թողել է, կորցրել է այդ պատերազմից։ Դուք որտեղ եք բնակվում? Տող գյուղում, Հադրութի շրջանի Տող գյուղում։ Եվ հիմա ինքը որտեղ է? Որտեղ է այդ տղան հիմա, այնտեղ է։ Բավականին ժամանակ է, որ արդեն ինքը հիշում է իր տունը, որ թողել է, ու տենց արցունները ուզում է։ Լավ, ո՞նը կասես մեզ։ Գևորգ։ Գևորգ։ Գևորգ ջան, կարոտում ես։ Ես, այո։ Մենք եկանի ապարանք։ Հիշում եմ մեր դպրոցը, մեր տունը, իմ ընկերները, որը տենց խաղում բան ենք անում։ Հիշում եմ, որ ամեն անգամ խաղում էինք իրար հետ։ Այո, դերը որ հայրիկս էր այնտեղ։ Նա պապատ Ստեփանակերտում է։ Այո, ծառայում անդը։ Զինվորականը։ Ոստիկանը, բայց դե գնում է այն ճանապարհների պահման տեղ։ Գնացել եք այստեղ, այսինքն անցանկետը փակելուց հետո այլևս չեք կարողանում տեսնել։ Չեն կարողանում տեսնել հայրիկիս։